Այսօր խոշոր դեպք է բռնկվել Մայրաքաղաքում Շիրակի 7/1 շենքի 60 բնակարանում, ինչպես հարևաններն են վկայում, պայթյունի ձայն է լսվել, որից հետո տան բոլոր պատուհանների ապակիները կոտրվել են։ Սակայն մասնագետների փոխանցմամբ պայթյուն տեղի չի ունեցել, պարզապես բնակարանում թթվածնի այրումից հետո կրակի ճնշումը պայթեցրել է ապակիները։ Կրակի բռնկումից րոպեներ անց դեպքի վայր մեկնացել շրջ բնակարան ծառայության աշխատակիցները, կրակը մեկուսացրել են։ Բարեբախտաբար զոհեր եւ տուժածներ չկան։ Պայթյունի պահին բնակիչները տանը չեն եղել եւ չեն էլ ենթադրում, թե ինչից կարող էր բռնկվել հրդեհը, քանի որ միացված էլեկտրական սարքավորումներ չեն եղել, իսկ տանը գտնվող գազի բալոնը չի պայթել։ Լվացք փրելու ժամանակ առաջինային պատուհանն է տրակել, շատ ահավոր ձևով ապակիները թափվեց, հետո սա սկսվեց տրակել։ Ու սկսեց այդ դիմը դուրս գալ սենյակից։ Դիմը որ դուրս եկավ, արդեն էլ հնարավոր չէր, ոչ մեկի չէր տեսնում։ Տղաս ներքնազգեստով է հենց դուրս եկել ու այս կողքի դուռը, որ ուզենա ջարդի, իհարկե ես չթողեցի, հետո հասկացանք, որ կարող ներսը մարդ տինի, գոնե փրկենք։ Անմիջապես բարձացել եմ տանիկ, տանիկից ես անձամբ ասենք հարևանները ասենք օգնեցին, երրորդ հարկից միջև կրիշ, տանիկ միջև, ես վետրոններով ջուր էի հանում, դեցում էի վերևից տան վրա։